Վիշապ եւ Վաթան ու Բաթան Գեղնի մեկ թագավոր Էդուարդ մեկ տղա գեղնի Ձեր գեղնի Արև գիտա ուր տղեկներում Տղեն կնստի տեղ Վազիրքի կա տղին կխապա Կսա դու ջհելիս Չս կրնա Թագավորութեն դուրնձի Հարի դու չոչնաս Նոր գիտամ քզի Խապեց ստղին Թագավորութեն առավ մոդեն Խանչեց զջալդներ Օր պդի կլող տեր զարգել Վազիրներ լավանգան Մսպանի Կուկախգից հան թխերտա Տղին ու մամուն իրեց դուս Կացին քաղկի քոշին Մեկ տեղ մգդան ուրանց Ստրվան Էդոնց երկու հատ մոտիկ դրգեցկեր Մեկի անուն Վաթան Են մեկելին Բաթան Օրական կերտեն մեշեն Պետ կպերեն ծախեն Թագավորի տղին Էդոնց հետ գնաց Պետ կճարտեն Տեսան ճաղճի քարմի Քար շրջեցին Տեսան որ մեղր կեր Էդ մեղր հանին Տղեն մդուցին մջ հորուն Միտքերին թե Տղեն թողինք մջ հորուն Մեղր տանինք Տղեն քաշեցին հարի հորու կես Շրիտ կտրեցին Տղեն հնգավ մեջ Էդուանք մեղր առան եգան, տղեն մնաց շվար մջ հորում։ Կանդեց հորում եկ դեն, տեսավ պզդիկ լուս կերևեր, կանդեց հող, հիլավ տեսավ որ ընգավ մեկ ուրիշ աշխար։ Մեկ բաղչ եմ կեր, ընգավ բաղչի մեջ, ժուր եգավ, մեղր էր կերը սիրտ գիրիցեր, տեսավ մեկ ահակին վիշապ մկի կա Տղեն փախավ դղ հորուցակ, վիշապ նելավ մեկ հալիվոր, եգավ էդ ծգի թեմ, կդրեց Էդուարդ առեջ։ Հա, ասեց տղեն, ընչի կփախնիս, ինչ աեղ է։ Բաբե, վալա մեկ վիշապ տեսա փախա։ Մվախ է նա, վիշապ չի կա, գնաց։ Բաբե, ասյո սիրուն եղնի, շատ ծարավիմ։ Հա, մեղր իսկեր է։ Մհարցու, էդ օրնձի եգավ, իմ դուշմնիս չիկա, ինչ ակուցավ։ Դու մեղր իսկեր է, դու իմ ցավ հարցու, տղեն կտանա, ջուր կխմցու, Բաբեն կնստի տղին կսա։ Արի, նստի իմ չոկի վրեն։ Ես իմ դարդ խսակենիմ։ Ես մեկ թագավորի տղա եմ։ Իմ հեր օսյա դերած թե հուր կերտաս ավուխու շենելու գնա։ Հմա սևսար մերթա։ Ես լելա 20-30 հոգի առա։ Մեկ օր կացի սևսար տեսա որ վերու օջխար։ Մարալ, ջիրան, ինչոր թե նախիր են։ Ես ու իմ ընկերտանք զարգեցինք, ճարտեցինք, մեր ծիաններու բեր բռնեցինք։ Մեկ էլ տեսա սև ամպ մհելով էրգինք բռնեց, անձրև եկավ ու կարգուտ։ Ես փախա մտա քարի էրգու ջաղլեն, անձրև կդրեց անուշեց։ Հելա տեսա ուրի մնգերտանք խեղտած, ճանդգներ սելով կշե տարե։ Իմ հոր ահուն էլ չկացի տուն։ Տեսա ուր մեկ ջերան եկավ, կանա վարեջսի, հնգա ջերնի դեպ, հա ու դա պրնին, հա ու նա պրնին։ Կացինք, կացինք, մեկ լե ջերան վրես կորավ։
կացի մեկ քաղկի մրաստեկա։ Տեսա, որ քաղկից ձեն գիկա։ Կացի ձենի թարավ, լսեցի, որ կսեն, «Վար նոր թակավորի խոսք կադարա, թակավոր ուր աղջիկ գիդա անդար»։ Ես կացի եսի, ես կկադարիմ։ Վերցին ընձի տարան թակավորի մոտ։ «Տղա», ասեց, «դու ես իմ խոսք կադարող, հա»։ «Հա», ասի։ Թակավոր ասեց, «Վերցեք, դուար տարեք 40 խոչ, 40 լիտր լեկինի, օրուդա խլավնա»։ Տարան ընձի դրեցին նեղ տեղմը, որագան մեկ խոչ մորտի կերա, որագան մեկ լիտր գինի խմեցի, 40 օր թմավ։ Թակավոր ընձի խանչեց, «Հելա էգա»։ «Էգա որ մեկ զաբուն ցիմը կանգծուցած դուր»։ Թամքլե վրեն։ «Կեմեց»։ Ընձի խանչեց։ «Հելա հեծա»։ «Տեսա, էդ քաղաք մեծ ու պստիկ, էղերը մեկ թարավ կերտան, կերտան ու կերտան»։ «Ես լեգա»։ Ընդուանց հետևեն կացի։ Հասա ծորու մեջ, մեկ չինարի առաջ կանանք։ Վալիկ, վաքիլներ ընձի պատիվ խանչեցին։ «Գովացին, բերին իմ ցին կանգծուցին իմ առաջ, թե թակավորի հրամաննա, ցիան կլող զարկ»։ Զարկեցին։ «Բթե մգալե քրտա»։ «Ես լե քերտել չնգգինի»։ «Ճղդեցի, մեկ զոլ ընդեղ թալի, մեկ ընդեղ»։ «Դը մգալեցի ու պար պադրա»։ «Պադրեցի»։ «Դը մդի մեջ»։ «Մդա մեջ»։ Թել ու ասեղ մոդուրանց հազր էր։ Խաֆաս կարեցին, տնգեցին երգեն սրխներու վրեն։ Վերցուցին էդ քարի կլող։ «Դու մսի, էդ քարի կլող արձևներու երգիրա»։ Արձևներ կրգեցին, դրին էդ քարի կլող։ Ջանդագոր ճղճղեցին կուդեն, ես միջեն հելա։ «Տեսա որ ինչ տեսնիմ, էդ մարդիկ օր չինարի տագնին, հաչից ինչ օր մրջի մերևան, մրջիմ»։ Ձեն տվեցին։ «Է, թակավորի տղա, էտեղ ջավահիր քար կա, թապացած էր, մգա թակավոր նարդիվան կշինա, գիճունք քզի ցած էր»։ «Տեսա օրանգին քար իմալոր փայեն, ձերքվա թապել»։ «Ենքան թապեցի, որ էդ մախլուխ բարձան, կեսլե մնաց»։ «Ես բորացի, ընձիլ է իջուցեք, ախր ընձի թողիկ»։ «Ասին, ենքան մնաս էտեղ, նոր կուպր սիվդգի»։ «Ես մածի էտեղ անչար»։ «Քուն սիքաշեց»։ Քնայեց զնարի վրեն։ Մեկ լետեսա, որ կբրչկածա, իմ ոդներ կքաշին։ Տեսա, որ աղվես էր։ «Աղվես փախավ»։ «Ես աղվսու հետևան զնգա, են քարի տգով, են զնարի տգով ընծա»։ «Հնգա տաշ տեղմը»։ «Տեսա որ բարակ ճամպ եմ կա էտեղ»։ «Աղվես կորավ»։ «Բրնիկ ու էդ մդուկ ճամպեն ու կացի»։ «Տեսա որ մեկ դուր մկերևա»։ «Բացի մդա ներս»։ «Տեսա մեկ հալիվոր նստուգա»։ «Բարև սի առավ»։ «Նստա»։ Հալիվոր խելոն կքաշեր, մեկ խելոն մլե էտեղ կեր, են լե տվեց ընձի»։ «Ես լե քաշեցի»։ «Հմա էդ հալիվորու ադացնա, որ իրեք որ թմի, նոար կհարցու թե ինչ մարդիս, ինչ մարդ չիս»։ Իրեք որ թմավ, հարցուց
Ասեցի, ասեցի ճամբորդիմ։ Մացի էդ հալիվորում ու, տարին եգավ բոլերավ, եգավ համբարծում, ընձիսեց, հավուզմը ունիմ, կերտաս, են հավուզ գիստգիս։ Կացի են հավուզ իստգի ու տապա, տեսա, որ իրեք հատ էղվնեք եկան, հիճան, թե բրներ ուրանց հանեցին վերևեն ու էղան իրեք հատ աղջիկ, մտան էդ հավուզ լողկծան, հետև էլան հական թե բրներ թրան կացին, աղջիկներ ու սեհր թապա վրեսի ու շատ հապեղա հնգա, մեկ լելա կացի հալիվորում ուտ, հարցուց, տղա, հորի հմլատը խուրի սսորը, ասկի, չէ, գինամ, ասեց, աղջգներ տեսերիս, սեհր թապե վրետի, որգուզիս ըդնցնե արնիս, տարիմ լե հսոր, համբարցման հինգ շապտին ըդուանք էլի գիկան, գնա, Վար մեգին կհասնիս բրնա։ Ես լի որերս համրի, հսոր վաղ տարին պոլրավ, եգավ համբարցման օր, կացի հավուզ հուզի հորդի, թաժաճուր թողի լծվավ, եգա հավուզի մեջ հարմը փորի մդամ մեջ, կանիմ պետ տրի վր հորու պերնին ու տապամ, մեկ լետեսա իրեք էղվնեք լե էգան իճան սուար։ Մր հեր աստարի ինչ խորոդա իստգե մեր հավուզ։ Են մեկ նսեց խորոդա իստգե։ Հմա ասկի չուարտեղ չկա, մեր թեբրներ տնինք։ Են մեկ նսեց հանա թեդա տրե, որ մեր թեբրներ տնինք վրեն։ Հանեցին թեբրներ տրին վրցախին, մտան մջ հավուզին լողգծան։ Ես լի տիսա, որ էդ իրեքից պզդիկ աղջիկ նախորոդ, պզդգի թե բրներ առի կոխեցի ծուածսի։ Ադուանք հելան որ հակնեն, են երգուս վերցին, հական տեսան, որ կուրաչ չկա։ Ադուանք որ հական կացին, ես էլա։ Հա, ասեց աղջիկ, դու հորի ես իմ թեբրներ վերցե, էրտանք իմ պաբու մոտ։ Դավի են էլով կացինք հալիվորու մոտ, հալիվոր ասեց, լաո, ես իմ հաղթվե, դու պտի արնիս էդ տղին։ Աղջիկ նարա, է, լաո, չոք սիտեմ բրավ, հնձի մեկ էլ չոգի վրեն։ Դղեն կլող տրեց մեկ էլ չոգին։ Հալիվորն էլ մանը սկսեց։ Մացի էդ տեղ մեկ տարի։ Իմ հերն ու մեր ընգան իմ միտք։ Հելա, Հալիվորուց խնդրվա թե էրտամ։ Են լսեց։ Ինչ կենիս, էրա։ Աղջգան չզարգիս, չկրվիս, կպոշմնիս, շատ կպոշմնիս։ Առայմ կնիկ նու կացի, ես լե ասի հորի պտիցեցի։ Հասանք իմ հոր քաղաք, կացի իմ հոր մոտ, իմ հեր ընձի տեսավ, ուրխծավ։ Հալիվորն էլ ընձի տրեց ուրտեղ թաղթ, հինգ էլ մերավ։ Մնաց օր մեհելա, իմ բաղջի մեջ ժուրկի կենք, մդա իմ սարի մեջ։ Տեսա կնիկ նստուգա, կլող լվացերը ծամեր գուստգա, չկանավ իմ առեջ, ես լի հերսուդա, դաստով վարդ կար ձերքսի, զարգի քի դու պերնի մեջ, թորգի հելա դուս։ Են հալիվորու խրադ նգավ միտքսի, եգավ մջ բաղջին, մեկ լի իշկեցի վերև, որ մեկ եղվնեք մայիչուգա։
ճանչեցա ուր իմ կնիկնա։ Էղե, էղվնեք։ Վազա մտա սարի մեջ, տեսա ուր կնիկ չկա։ Հելաթուս որ կողդուկ էղվնեք բռնին։ Էղվնեք, թռա։ Հելավ ծարի խիստ կլող, նստավ ասեց։ Են ծար նոր քու ձեր չհասնի, մծակի։ Օր գուզիս ընձի գդնիս, արի գյավարու նիկյարակ հաղակ, ընձի գդի։ Էդի էրգնքով կնաց, ես գետնով։ Թակավորական շորեր հանի թապի ու կացի, կացի արև պադավ, էղվնեք կուրավ վրեսի։ Ես բռնի ճամփխեն ու կացի, մնաց մեկ քաղկի ըրաստեգա, տեսա այդ քաղկի մեջ մեկ մկը կորա։ Որ նոր թակավորի խոսք է նա, թակավար աղջիկ գիտա ընդրան։ Օհո, ասեցի էլման կխապա, հա, հմա կեր տամ, կացի ասի ես կկադարիմ։ Ընձի տարան թակավորի առեջ, թակավար նսեց, տարեք 40 խոչ, 40 լիտր գինի տվեք։ Տարին ընձի էլման են օթախ, որ արջի հախ նստերենք։ 40 օր ըս խոչ կերա, գինին խմեցի։ 40 օր օր թմավ ձին բերեցին, հեծա ու ծիավոր հնգանք էդ ծորու հետ կացինք։ Հասանք են տեղ, հելա սարի կլող, արայն ծակ ճամպեն, կացի հելա հալիվորու մոտ։ Իրեք որ թմավ հարցուց, հորի էլ մանեգար։ Ես իմ դարդ խսայրի, ասի գյավարու նիկյար քաղաք պտի գտնինք։ Լաո, ասեց, ես էղեր իմ հրիր տարեգան, չեմ լսերի իտ քաղկի անում։ Ճամպեց, բերեց արծիվ մի, ընձի տրեց վր արծվուն, ասեց, կտանիս իմ աղբոր մոտ, ենի 200 տարեգանը։ Ուր մատնիկ լետվեց ընձի, էցկի իմ մատ, ասեց, ինչ վաղտ որ կմոտենաս իմ աղբոր հողին, ընդուար արծիվներ կիկան, մատնիկ նշանց տուր, ադուանք կտեսնին, կզի կվերցուն, կտանին ուր մոտ։ Արծվներ վերցին տարան, հասա Էդուար աղբոր հողի մեջ, մատնիկ նշանց տվեցի, տարան մեծ աղբոր մոտ։ Իրակոր թմավ հարցուց, ես լե ասի, հբա, լաո, իմ 200 տարին թմերա, ես իդանուն չլ սերիմ, ընձի մեկ աղբեր ունիմ, իրեք 100 տարեգանը, կզի պտի ճամպիմ ընդուար մոտ։ Ընձի ճամպեց ընդուար մոտ, էն լե ասեց, 300 տարեգանիմ, չէ հաս կծերի մեդանուն։ Կանչիմ իմ հավկեր, տեսնիմ, սալը գարնիմ։ Կանչեց ուր հավկեր, բիրադինից հարցուց, մեկ լես սալըղ չտվեց։ Տեսեք, ասեց, էլ մարդ չմածերը, ասին մեկ քաջալ գարգաս հավք նամած է։ Ճամպեց կացին հավք բերեցին հարցուց, էն լե ասեց, տեսերիմ, համացիրացերիմ, չեմ կերնա էրտա։ 40 օր 40 թմակ կերցուց, 40 լիտր գինի խմցուց, հավք ղլավցավ, թեբուրներ եղան մեկ-մեկ ձիթխցի կերան, հավք առավ հասուց գյավարու նիկյար քաղաք,
մեկ աղբրի վրայիջուց, մեկ լետեսա 40 հատ աղջիկներ կժներ ու սերուն։ Տեսա թոպալ աղջիկ մեկավ, ասեցի, աղջի, հնչի չուր կտանիք։ Ասեց, տանինք, լծունք մեր խանմի վրեն, գիշեր ցերեկ գիլա, կսա, ես իրիցա, ես լե հանեցի իմ մատնեն մատնիկ, թալեցի Էդուար կժի մեջ, չուր տարեր լծերեն վր աղջկան, մատնիկ պադեր էր աղջկա կոք, տեսեր էր, ճանչծեր էր օրիմ մատնիկնա, ասեր էր, օխաշ, մեգել աղջկներուն դու սեր էր է, թոպլունը սեր էր, դու օր չուր պերիր, վար կերեն դեղ, են լսեր էր, մեկ հողացին մարդ, դը ասեր էր, ար ես ծերկ աղջկա շուար, տար հակու ար արի մոտ, աղջիկ նձի հակուց, առավ գնացիս, աղջիկ նորնձի տեսավ, ասեց, դու էգերի սորզիստանիս, իմ պաբեն ու դայա, բդի էրտաս խնամակարկա, նստիս վր խնամակարին, թաժա ընձի հուզիս, նոր արնիս էրտաս։ Հելա, լուսուն կացի նստա էդ կարի վրեն, թակավոր խանջեց, դարավ ընձի, ասեց, դու իմ աղջիկ գուզիս, արծիվ ունիս, որ իմ արծվու հետ կրվծուս, ասեցի, ունիմ, արծվու թեբուրներ տվի կրակ, արծիվ նեգավ հասավ, իմ արծիվ համազարգեց, թակավորի արծվուն ոդով, գլխով վերուց տարավ, թակավոր նսեց, մեկ նընցավ, մնաց էրգուս, լուսուն պեյլևնի հետ գուլաշ կբիս, հմա պեյլևնի կտեն պադի պրնիս օր պադի, լուսուն էլանք, ես ու պեյլևան հասանք իրար, ձեր թալի կիտ պրնեցի զրգի կեդին, հելա էլման կացի աղջկա մոտ, աղջիկ նսեց, մնաց մեկ մարջ, իմ հոր մեյդնի մեջ մեկ ծարկա, լուսուն թաս մջուր կտնին վրկու կլխուն, են ծարի կլող էլ նիս հիչ նիս, որ ջուր չթապիս, որ թապիս կլող դի կզարգա, աղջիկ հանեց մատնիկ մտվեց ընձի, ասեց, մատնիկ կզարգիս մջ ջրին, ջուր կեղնի պաղ, հելա ծարի կլող, իմ հոր քաղակ երևաց, սիրցի պլավ, լացի, ծարի տակ թուղթ եմ պրած, իմ արտսուկ կատ մկատաց վրթղթի, թակավորի մարդիկ բորածին իչի, կլողթի կնաց, ծարի ծիճա մատնիկ հանեցի, էլման ենեցի ջուր, ջուր թապերիս, ասին, ադոնք ասին ջուր, ես ասի արդսուկ, էրեցինք դավի, հեկիմ տեսավ, ասեց, չէ, արդսուկ, աղջիկ նարա, արծվի թեբուր զարգի կրակ, նստանք, ամեկ մեկ մեկ թևին, էգա իմ աներոչ մեծ աղբոր մոտ, ենտեղեն մեգելին, ենտեղեն էգա հասա իմ հալիվորու մոտ, ենտեղեն էգա իմ հոր քաղակ, նոր իմ հարսնիկ էրեցին, ես լե նստա թակավար, էդ մեղր նոր հանեցիր, տարար, էդ լե իմ թակավորուտենի ամբարներ, ես լե էն վիշապնիմ, դը, դղա, տեսար, կու դարդնա շատ, թե
իմը։ Դե, արի երթանք, կզի հորուց հանիմ։ Են վազիր նոր կզի թակավորուտենից զրգեց, ենի կոտեցերը։ Վատան ու բատան լե, են մեղր նոր ծախած, էղոց մեծ վաճառական։ Թակավոր ինչքան հեկիմ կա պերևր ուրին։ Ընդանգսածա թե շահմարի մսի պրպուրա պետք որ սաղծու։ Մգա կաղկի չորս թարավ կարավուլ դրած, ինչ մարդ որ էրտա, մտնի կաղակ կպրնին կիշկին։ Շահմար տեսնողի մեկ կողղ սև պդի էղնի։ Բաց, լատես կուկողղ սևը։ Դղեն պացեց, կողղ տեսավ։ Հանեց դուս, ասեց, դղա կզի կպրնին։ Գտանին հեկիմներուն նշանց գիտան։ Գինան օշտու շահմարիս տեսե։ Կհարցուն կզնետեղ։ Դու կարնիս կիկաս։ Կայնիս իդա հորու վրեն։ Կխանջիս, ես գելնի։ Հմա իմ կլող չզարգիս։ Վար նոր իմ կլող զրգա, ենի կծխի։ Ընդուանք կսին։ Մեկ անգետի մեկ գիկա։ Զարգա իմ կլող։ Կլող որ զարգի, կարսուն լուծ եզլածին, ընձի կկաշին, տանին թակավորի սարի դուր, կպրտին գլնան խազաններու մեջ։ Կեպին ինչոր էրղի, պրպուր գիդա գելնի։ Իրեք սական պրպուր կվերուն, կտանին թակավորի կլխու տակ։ Դու դիր վերև, են օրթալխի սակսուան, կսին թե դիր աջ կուշտ, դու դիր ծաղ կուշտ։ Են եդի սական լե ծաղ կսին, դու դիր աջ կուշտ։ Հարջի սական օր խմեց, կծրվիմ։ Հմա են եդին օր խմեց, ինչ որ աշխար լեզուկա, կսորվի։ Դղեն կերտա կաղակ կպրնին տանին հեկիմի մոտ։ Կիշկին որ կաղ սևը։ Դղեն կպերին վրհորուն։ Շահմարի կլխու վերև պրպուր հեկիմ կեպա կխմա։ Կես գիտա թակավորին, ենի կլխկի։ Դղեն ընդեղ հակավ թակավորական շորեր, ծեն տվեց թե թակավոր սաղծավ։ Ճամպեց մեր լեպերեց։ Վատան բատան լե, ադուանց կլող զարգեց։ Էդուց ետ նոր տղեն կարկվավ։